Հարգելի գործընկերներ, մենք գյուղատնտեսության ապահովագրության համակարգը սկսեցինք ներդնել 2019 թվականից, եթե չեմ սխալվում, եւ 19-20 թվականից։ Մեկնարկել է 20-ից։ Շատ լավ։ Ու մեզ թվում էր, թե մենք ինստիտուցիոնալ կարևոր հարց ենք լուծել, եւ իրականում ըստ էության այդպես էլ կար, բայց շատ արագ ի հայտ եկավ պրոբլեմ, որ վերաապահովագրող ընկերություններ, այսինքն մեխանիզմը հետեւյալն է, որ տեղական ընկերությունները ապահովագրում են, ապահովագրական վճարներ են հավաքում մեր տեղի տնտեսվարողներից եւ իրենք էլ իրենց ռիսկերը օտարերկրյա որևէ կազմակերպության հետ ապահովագրություն են գնում իրենց հերթին նրանցից։ Եվ ստացվել էր այնպես, ստացվեց այնպես, որ եթե ես տերմինաբանությունը սխալ օգտագործեմ, խնդրում եմ ինձ ուղղել, որ վերաապահովագրող ընկերությունը որոշակի ռիսկեր էր տեսել կամ իր ծախսերի պլանավորած հատվածից չափից ավելի մեծ ծախսեր էր իրականացրել, այդ թվում որոշ անկանոնությունների ենթադրում ենք պատճառով, որովհետև այս թեման հետաքրքիր էր, ինչն է պրոբլեմը, որովհետև թվում է, թե աշխարհում կա ապահովագրական պրակտիկան, եւ այդ ընթացքում, հիշում եք, այս դահլիճում էլ քննարկել ենք, ինձ համար այդ թվում գյուղացիների հետ շփումներից շատ տարօրինակ փաստեր ի հայտ եկան, որ իմ մտքով չէր էլ անցնի, որ այնուամենայնիվ այստեղ էլ մենք, դուք էլ խոսեցիք, ակնարկեցիք ոչ բարեխիղճ տնտեսվարողների մասին, որ որոշակի չարաշահումներ չասեմ, բայց ինչ որ բանաձևեր են գտնվում, որի արդյունքում, եթե ճիշտ է այս տեղեկատվությունը, որի արդյունքում ստացվում է, որ մեխանիզմ է ձևավորվել, որ ոչ թե հողը մշակել, բերք ստանալն է նպատակը, այլ հողը ապահովագրել, ապահովագրական վճար ստանալն է նպատակը։ Եվ երբ որ դուք խոսում եք ինստիտուցիոնալ բարեփոխումների մասին, մենք այս ինստիտուցիոնալ բարեփոխումը, բարեփոխում ասելով այս հատվածն էլ պիտի հասկանանք։ Տեսեք, մենք անընդհատ, երբ որ ու սա իրականում գաղափարախոսական հարց է, որովհետև երբ որ գործիքը ստեղծվում է, մենք պետք է ջանք գործադրենք, որ մեր սիրելի քաղաքացիները հասկանան, որ դա իրանց համար է։ Ու մենք այստեղ անընդհատ այդ պրոբլեմը ունենում ենք, երբ որ մենք այսպես բարի նպատակադրումներով բարեփոխումներ ենք անում, հետո ստիպված ենք լինում հետ պտտել այդ բարեփոխումը, որովհետև մի պարզ բանի պատճառով, որ ստացվում է, որ առնվազն մենք միտումներ կան, որ այդ բարեփոխումը ոչ թե օգտագործվում է զարգանալու համար, այլ այդ բարեփոխումը օգտագործվում է այս պահին ինչ որ մի հատ փոքր եւ կարճաժամկետ օգուտ ստանալու համար։ Եվ սա եւ երբ որ մենք գաղափարախոսական հատվածում, այդ թվում իրական Հայաստանի գաղափարախոսական հատվածում խոսում ենք հոգատար հանրության մասին, այս հոգատար հանրության ատրիբուտներից մեկը դա է, որ երբ որ ճանապարհ ենք սարքում, հաջորդ շաբաթվա առաջի գործը չլինի, որ այդ ճանապարհում մի հատ բան, այդ ճանապարհի վրայով մի հատ խողովակ քաշենք, օրինակ, այդ ասֆալտը քանդելով։ Կամ երբ որ, ասենք, միկրոձեռնարկատիրության համակարգ է ներդրվում, առաջին միտքը չլինի, էս ինչ լավ բան է, եկեք ընկերությունը կիսենք 7 մասի, գնանք 7 հատ միկրոձեռնարկատիրական։ Սա իրականում խորը ֆունդամենտալ սոցիալ հոգեբանական պրոբլեմ է, եւ այստեղ էլ ես իմ եզրակացությունը միանշանակ է։ Քաղաքացու ընկալումը սեփական պետությանը որպես ինչ որ օտար մի մարմնի, որը այդ ես գնալով ավելի շատ եմ դրանում համոզվում, որ պետականության ռելիկտային մտածողությունը, որ ոնց որ մենք ժամանակին կայսրությունների ընկալումն ա եղել, մեր պետությանն էլ ենք տենց վերաբերվում, որ էս ինչ լավ է։ Հիմա հասկանում եք, մենք այսօր, այո, ջանք ենք գործադրում, պետք է ասել հետեւյալը, որ հիմա մենք փորձում ենք ապահովագրական, գյուղ ապահովագրության համակարգը Հայաստանի Հանրապետությունում փրկել։ Ինչ ենք ուզում փրկել։ Որովհետև այդ ապահովագրության համակարգի ներդրումը բերել է ինչ-որ անառողջ պրոցեսների։ Պարզվում է, տեղեր կա, մարդիկ գիտեն, որ ամեն տարի այնտեղ կարկուտ է գալիս, գնում ապահովագրում են, Գրում ենք այդտեղ հատուկ այդտեղ, որ երբեք նախկինում վերջին 20 տարում այդտեղ ոչ մի բան չէինք արել, տանում ենք այդտեղ ինչ որ բան ենք ցանում ու նստած սպասում ենք, որ կարկուտը գա, որ գնանք ապահովագրությունը ստանանք։ Ու տենց ամեն տարի։ Համեն դեպս այս հարցն էլ մենք պետք է ուսումնասիրենք, տենանք ինչքանով է դա իրականությանը, բայց էլի սա սոցիալ հոգեբանական խնդիր է, կրթական խնդիր է, աշխատանքի նկատմամբ վերաբերմունքի խնդիր է, պետության նկատմամբ վերաբերմունքի խնդիր է, բարեփոխման նկատմամբ վերաբերմունքի խնդիր է։ Սա լուրջ խնդիր է, որի հետ մենք պետք է բան անենք, առնչվենք։ Մենակ այդ չի, մենք պետք է գնանք եւ մարդկանց հետ խոսենք։ Մենք այն պրոբլեմները, որ դռնփակ նիստերում, դռնփակ ոչ թե գաղտնի, այլ աշխատանքային մեր պրոցեսներում քննարկել ենք, ինչա տեղի ունեցել, պետք է գնանք մարդկանց պատմենք, որ իրանք իմանան ինչա տեղի ունենում, որ մի հարևանը մյուս հարևանին նկատելիս այդպիսի բան, ասի՝ մի արա, որովհետև դրանով դու իմ բանն էլ ես, իմ աշխատանքն էլ, իմ արդյունք, իմ զարգացումն էլ ես դնում հարվածի տակ։ Եվ սա շատ կարևոր հատված է։ Հա, այս տարի էլ մենք կգլորենք։ Անցած տարի մի կերպ գլորեցինք, այս տարի էլ կգլորենք, լավ է, մյուս տարի էլ հնարավոր է գլորենք, բայց եթե այս միտումը չփոխվի, ասելու ենք վերջ, էլ չենք կարողանում անենք, որովհետև սա իմաստ չունի, որովհետև չի ծառայում իր նպատակին։ Եվ մենք այս տեղեկատվությունը պետք է մարդկանց հետ կիսենք։ Մենք ընդհանրապես ուսումնասիրեցինք որևէ ձևով այդ չարաշահումների դեպքերը, մոտիվացիաները, չնայած այդտեղ մենք ինստիտուցիոնալ լուծումներ էլ ենք տալիս։ Արդեն այդ, երբ որ պարոն Պապոյանի նշած սարքավորումները մենք ձեռք բերենք, արդեն մենք էլ թաքուն տեղերը կարկուտների կիմանանք եւ այդ պարագայում ապահովագրության վճարների չափը կամ կփոխվի, կամ այնտեղ չի ապահովագրվի ընդհանրապես, որովհետեւ կասենք, այդտեղ պետք է լինի հակակարկտային ցանց, վերջ, ուրիշ գործիք այդտեղ չկա։ Այսինքն ստեղ էլ մենք այդ լուծումները պետք է տանք, այդ դեպքում բան կանենք, մենք ունենք սենց թենենց ինտենսիվ գյուղատնտեսության ծրագիր, կասենք, որ մենք այդտեղ հակակարկտայինը չենք ապահովագրում, մենք սուբսիդավորում ենք, որտեղ հակակարկտային ցանցեր լինեն, այ երբ որ հակակարկտային ցանցերով այգի բան կանի, կհիմնադրվի ցրտահարությունը կամ այն մյուս դեպքերը, որ ուրիշ դեպքեր էլ ունենք, հրդեհը եւ այլն կապահովագրի, կապահովագրվի։ Այսինքն մեկը մենք չպետք է ապավինենք, որ մարդկանց կբացատրենք, իրանք է կհասկանան, իհարկե կլինեն, որ կհասկանան, բայց կլինեն, որ առանձնապես հետաքրքրություն չեն ցուցաբերի, բայց այդ ինստիտուցիոնալ լուծումներով մենք կգնանք այդպիսի բաներին, որը նաև մեզ այս համակարգը, միջայլոց ապահովագրական համակարգը մեզ կօգնի նաև, որ մենք իրականացնենք այն, ինչ որ վաղուց ուզում ենք իրականացնենք, բայց այդպես էլ չենք կարողանում օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով։ Մասնավորապես գյուղատնտեսական հողերի վրա պետք է մենք, պետությունը, կառավարությունը, էկոնոմիկայի նախարարությունը որոշակի նաև ավելի ակտիվ խորհրդատվություն ապահովի գյուղացիներին։ Ասի, այս հողում խնդրում ենք խորհրդատրվում ցանել էս։ Եվ էս պետքա կապել իմիջիայլոց նաև ապահովագրական համակարգի հետ։ Ասել, որ այ էս կատեգորիաների հողում, էս պայմաններում մենք ապահովագրում ենք միայն էս դեպքերը, այդ որը մեր ապահովագրության համակարգը ավելի կզարգացնի, բայց այստեղ մեզ պետք է կարողությունները զարգացնել, այդ թվում նախարարության, պետական կառավարման համակարգի, եւ մեզ պետք է թվայնացում իրականացնել, եւ մեզ պետք է այդ թվում թվային հարթակում մեր հողերի կատեգորիաները, իրենց մասին տվյալները լրացնել, որ เป զի համակարգը կայանա։ Իհարկե, ես տենց ասացի, բայց մենք չպետք է տրամադրվենք այսպիսի բանի, որ 2 տարի կգլորենք, հետո էլ չենք գլորի։ 2 տարի կգլորենք, այս ընթացքում էլ պետք է համակարգը ստեղծենք մաքսիմալ արդյունավետ։